Yelaket լրատվականի հազարան բլբուլ հաղորդաշարի հյուրը հայ բանաստեղծ արձակագիր, մտավորական Վահագն Մուղնեցյանն է։ Հեռուն մոտիկ են բերում լեռնաժպիտ գույներով, աստղազվարդ բույլերով հեռուն մոտիկ են բերում։ Ասում են ծնողների հանդեպ սերը տարիք չունի և հիրավի։ 75-ամյա գրողը կարոտով, ակնածանքով և թաքուն հուզմունքով կարդաց ծնողներին նվիրված գործերը։ Վանաձորի երկնքում սիրամարգի մի փետուր ինձ նամակներ է գրում յասամանի գույներով։ Յասամանի գույներով մայրս մտնում է այգի, կարմիր խնձոր է բերում հորս ձեռքի բույրերով, խինդուցիցաղ է բերում հորս պաչ այտերին և առավոտ է բերում յասամանի գույներով։ Վահագն Մուղնեցյանի մասին շուտով հազարամբլբուլ հաղորդաշարի շրջանակներում։